Գիտեք, իրոք եւ ասում են լալու բան է, բայց մենք դա վերածում ենք թատերաբեմի, երբեմն իմ մեջ ինչ որ կասկածել է ցակում, որ շատ հաճախ նման կարևորագույն հարցերի քննարկումը անմիջապես վերածվում է, ինչպես նշեցի նախորդում, այդպիսի ինչ որ կրկեսային, գրոտեսկային միջոցառումների, որտիսի հանրության ուշադրությունը շեղեն, իրականում խիստ վտանգավոր եւ խնդրահարույց իրավիճակից։ Տեսեք, ասում, այդ լեսումների վերնագիրը ինձ որպես քաղաքացու այսպես ինչ-որ միտքներ շնչեց, թե գուցե իսկապես որոշել են հասկանալ, թե ինչու է Հայաստանում հանցագործությունների քանակը այդպես կտրուկ ավելանում, ընդ որում հանցագործությունների քանակը ավելանում է այնպիսի Հայաստանի անվտանգության համակարգում կարևորություն ունեցող բնագավառում, ինչպես բանակն է։ Մենք անթադ լսում ենք, որ բանակում ոչ կանոնադրային հարաբերությունների հետևանքով այս պես ենթադրյալ ինքնասպանություններ, իսկ հետագայում ապացուցվում է, որ իրականում սպանություններ են կատարվում, մարդու իրավունքների կոպտագույն ոտնահարումներ են տեղի ունենում, եւ ընդհանրապես Հայաստանը անվտանգ եւ ոչ այդպես վտանգավոր վիճակագրական պատկեր ունեցող հանցագործությունների թիվ ունեցող պետությունից վերածվում է ինչ որ հանցագործ պետության։ Սակայն փոխանակ այդ հնչեցրած այսպես թվերը եւ հրապարակված իրականությունը քննարկելու հանկարծ այլ կրքեր դուրս ելան։ Եվ ես որքան հասկանում եմ, իհարկե իմ տվյալները զուտ մամուլից են քաղված, այս բոլոր իրադարձությունների թիրախում, այսինքն ԱԺ-ն ընդդեմ կառավարության, ինձ թվում է սկսվել է քաղաքացիական պայմանագիրն ընդդեմ քաղաքացիական պայմանագրի մի նոր գործողություն, եւ այդ գործողության ներսում ազգային ժողովն է, եւ այնտեղ անընդհատ շոշափվում է Արփի Դավոյան պատգամավորուհու անունը, որի օգնականը ըստ այդ աղբյուրների համենայն դեպս ոչ ոք չհերքեց, ուղիղ ձայնագրություն ներկային այդ սև շոր հագած պատգամավոր Հայաստանի այդ ԿԿ ղեկավարին թվացել էր, որ այդ անձը պատգամավոր է, պարզվեց նա շատ անպատշաճ, ընդհանրապես անհասկանալի է, թե ինչպես կարելի է որպես օգնական վերցնել մի մարդու, որի բառապաշարի մեջ, գիտեք, այդ համբալ կրուտի տանել եւ նման տարօրինակ բացարձակ ազգային ժողովի հետ ոչ հարիր արտահայտություններ են, բայց այդ իրականում այդ ոչ հարիր արտահայտությունները ցույց են տալիս, որ քաղաքացիական պայմանագրում արդեն սկսվել են տարբեր բևեռների ձևավորման գործընթացը։ Եվ ըստ ամենայնի ազգային ժողովը արդեն տեսել է, որ ինքը անտեսված իրավիճակում է, եւ ելնելով այն իրողությունից, որ մենք խորհրդանական երկիր ենք, որոշել է դաստալ կառավարությանը։ Առաջին անգամ ես դա նկատեցի, երբ արդարադատության արդեն նախկին նախարար Գրիգոր Մինասյանի դեմ սկսվեց այս գործողությունը, եւ Արփի Դավոյանը կարծում էր, թե ինքը պետք է զբաղեցնի այդ պաշտոնը, համենայն դեպս ծրագիր էր ներկայացնել, որ իր իսկ գործընկերները քարը քարի վրա չթողեցին եւ ջախջախեցին, ցույց տալով իր մասնագիտական անպատրաստ լինելը նման պաշտոն զբաղ, բայց ինձ թվում է Արփի Դավոյանը ըստ ամենայնի խրախուսվելով իր մնացյալ գործընկերների կողմից շարունակում է այդ գործողությունները։ Գործողությունները իհարկե ուղղված են բնականաբար այսպես փոխաբերական ասած ուժային կենտրոնի դեմ, այսինքն այնպիսի մարմինների, ինչպիսին քնչական կոմիտեն է, հակակոռուպցիոնն է, արդարադատության նախարարություն, ներքին գործեր եւ այլն։ Ուզում եմ հիշել, որ նաև խորհրդարանի այսպես պատգամավորներից Լուսինե Բադալյանը այդքան երկար ժամանակ 4 տարի լռելուց հետո հանկարծ որոշեց ասել, որ իրենք վերահսկիչ գործառույթ ունեն, խնդիրը միայն Գրիգոր Մինասյանը չէ, իրենք բոլորից պատասխանատվություն են պահանջելու եւ այլն։ Այսինքն թվաց, թե քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որոշել է սպիտակ ձեռնոցներ հագնել եւ ժողովրդին, որը ընդհանուր մեծ դժգոհություն է արտահայտում մեր երկրում կոռուպցիոն այսպես գործընթացների վերաբերմամբ, եւ այդ կոռուպցիոն գործընթացները չեն ստանում իրենց իրավական լուծումը, այլ հակառակը, հովանավորչությունը դարձել է
քաղաքացիական պայմանագրից պայմանագրի ներկայացուցիչների կողմից խրախուսվող իրողություն, հանկարծ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները որոշեցին պատասխանատվության կանչել այսպես գործադրին, այսինքն օրենսդիրն ընդդեմ գործադրի եւ ցույց տալ, թե ով է իրավիճակի տերը։ Դա կարող է բացատրվել, այսպես եթե սոցիոլոգիական եւ այլ հարաբերությունների դիրքորոշման տեսանկյունից դատենք, որ ընդհանուր ղեկավարի այսպես դիրքերը թուլանում են եւ ձևավորվում են տարբեր բևեռներ, սկսվում են ֆրակցիոն խմբավորումներ եւ անջատումներ։ Հիմա ինչ էր ուզում ապացուցել ազգային ժողովը այն պարագայում, երբ պարզվեց շատ պատգամավորներ, իրենք զանգահարել են, համենայն դեպս քչական կոմիտեի ղեկավարը նշեց, որ Հովիկ Աղազարյան անունով պատգամավորը, որը բավականաչափ հայտնի է իր թևավոր խոսքերով եւ հայտարարություններով, այ որ ինքը, չգիտեմ, հիպոթեկով տուն ունի, այսինքն այդպես դժվար է ապրում, կարծես մինչ այդ տուն չուներ, որում պետք է նշել, որ Հովիկ Աղազարյանը խորհրդարանական հարուստ պատմություն ունեցող անձերից մեկն է, դաշնակցական էր, երբ դարձավ, երբ դաշնակցությունը հայ հեղափոխական դաշնակցությունը նոր հաստատվում էր Հայաստանում, մասնակցել այնպիսի գործընթացներին, ինչպես Հայաստանի Հանրապետության հռչակագրի ընդունումն, այսինքն այդպես հինավուրց խորհրդարանական է, այնպես չէ, որ երեկ է մուտք գործել ինչպես Արփի Դավոյանը, բայց պարզվեց ինքը երկու անգամ զանգահարել է քնչական կոմիտեի ղեկավարին։ Եվ այդ ամենի հիմքում ընկած էր նրա որդու հետ կապված ինչ-որ խնդիր։ Ճիշտ է, Հովիկ Աղազարյանը այսպես աղաղակում էր եւ շատ էլի ոչ խորհրդարանական պահվածքով կառավարության, նշեմ նաեւ, որ կառավարության ներկայացուցիչը եւս չփայլեց այսպես իր վարքագծով, այսինքն տեղին ունեցավ ակնհնդական ատամնընդատաման, այսինքն եթե դուք ինձ համբալ եւ չգիտեմ կուրաժի տանել, ապա ես էլ ձեզ ցույց կտամ, թե ովքեր եք դուք, այսինքն այստեղ խնդիրը ցույց տալն էր, թե ով է ուժային նոր կենտրոնի այսպես գլուխ կանգնած, եւ խորհրդարանին, որը ըստ այսպես ուղակի բազմաթիվ այլ լուրերի ակնհայտ է, որ կանգնած է պաշտպանության եւ անվտանգության այդ ներքին գործերի մշտական հանձնաժողովի ղեկավար Անդրանիկ Քոչարյանը, որը դարձյալ հինավուրց խորհրդանական է, նայել արդեն հայոց համազգային շարժման կողմից, եւ ըստ էության այդ հանձնաժողովն էր սկսել այս քննարկումը։ Այսինքն կա առերևույթ հիմնավոր կասկած, որ իրենք քննարկել էին ընդհանուր զարգացման ընթացքը, եւ այս լսումների իմաստը կարող է լինել ոչ միայն եւ ոչ թե բացահայտումը հանցագործությունների կորի աճի, այլ կառավարությանը ցույց տալ, որ դուք վատ եք աշխատում եւ մենք ենք իրա